Դաշկանակաբաս հրացաներն ու սերում, այը վիդային է, ճան վիդային է, ձեր եմ այրեր է, ձեզ ուրբա, այը վիդային է, ճան վիդային է, ձեր եմ այրեր է, ձեզ ուրբա, մշոս ոտաս ուկա, այս մեկի անունը Ջիվան։ Որներ հինչատի տրանք է խասան, դեղայը թումպը մարգի մեջ մեզան։ Որներ հինչատի տրանք է խասան, դեղայը թումպը մարգի մեջ մեզան։ Ատկեղի կողվեն բատմաներ դաժան, Ղարաբաղը պաշտպանող այս տղամարդիկ երկրապահ խմբի կամավորներն են։ Ուղիղ ժառանգորդներն են նրանց, ովքեր պաշտպանել են այս հողը տասնյակ հարյուր տարի առաջ։ Նրանց, ինչպես և իրենց նախորդներին, կոչում են ֆիդայիններ, որ թարգմանաբար մահապարտ է նշանակում։ Ռուբեն գանչեր գուրգեն զարգեցում, հրացան բացվեցավ կրնագին դիբան, ու չարթշմամի կեզնին պրվեցավ, հրացան բացվեցավ կրնագին դիբան։ Այս երկի տարիքը այնքան է, որքան ֆիդայի հասկացողությունը։ Զինվորական համազգեստն ու ավտոմատը միավորել են ճարտարապետի, բժշկի, պատմաբանի, ուսանողի մասնագիտություններն ու ճակատագրերը։